Կրկինն է խացսնունդ, որքան կարելի է աղբամանանետել փչացած մթերքը։ Օդը մթերքի թարմության ամենամեծ թշնամին է։ Մի պահ մտածեք, թե որքան գումար եք դուրս նետում ամեն փչացած մթերքի հետ։ Այժմ դուք կարող եք խնայել ձեր գումարը եւ մթերքը Taili բարձրորակ համաշխարհային food saver որակավորման ընկերության տիտղոսին արժանացած վակուումային տոպրակների օգնությամբ։ Սա սնունդը երկար եւ ապահով պահելու ամենավստահելի տարբերակն է, քանի որ մոտ 5 անգամ ավելացնում է ցանկացած մթերքի կյանքը։ Տեսեք, թե ինչպես է աշխատում համակարգը։ Տեղադրում ենք մթերքը համապատասխան չափի տոպրակի մեջ, սեղմելով փակում ենք եզրերը եւ փոքրիկ պոմպի միջոցով հանում օդը։ Ստեղծվում է վակուում, ինչի շնորհիվ մթերքը հնարավոր է երկար ժամանակ խնայել սառնարանում կամ պահարանում։ Ցանկացած մթերք, սիսեր, լոբի, հացահատիկներ, սունկ, երշիկեղեն, մսեղեն, ձկնեղեն, ամեն բան կպահպանվի 5 անգամ ավելի երկար, քան հասարակ տարայի մեջ։ Պահեք ձեր մթերքը Taili սննդային տոպրակներում, իսկ երբ կհանեք, կունենաք թարմ եւ ախորժելի մթերք։ Կարող եք պահել նույնիսկ մարինացված միսը, նաև արդեն իսկ պատրաստված միսը։ Եվ մի մոռացեք, վակուումային տոպրակների շնորհիվ դուք նաև կտնտեսեք սառնարանի տարածությունը։ Սառնարանը կլինի ավելի կոկիկ եւ ձեր մթերքը ավելի քիչ տեղ կզբաղեցնի։ Ինչու սառեցնել մթերքը մի քանի օրից օգտագործելու համար, եթե կարելի է այն խնայել վակուումային տոպրակներում։ Սառեցված մթերքը կորցնում է եւ համը, եւ տեսքը։ Երբ ավարտվում են տոները կամ ցանկացած ընտանեկան խնջույք, բոլոր տնային տնտեսուհիները կանգնում են մեծ խնդրի առաջ. Ինչպես հնարավորինս երկար պահպանել սնունդը։ Լուծումն ակնհայտ է։ Ընդամենը ձեռք բերեք Taili որակյալ տոպրակները եւ ձեր սնունդը դեռ երկար կպահպանի իր սպիտանելիությունը։ Լինի դա պանրեղեն, կանաչեղեն, հատապտուղներ, մրգեր թե բանջարեղեն, ինչու դուրս նետել, եթե հնարավոր է սպիտանելիությունը երկարացնել։ Իդեպ, վակուումային տոպրակները կարելի է լվանալ եւ օգտագործել բազմաթիվ անգամներ։ Իսկ այժմ այստեղ նայեք, տեսնում եք, տարեկան մոտ այսքան մթերք, 5 լիզամբյուղ դուրս է նետվում մեկ միջին ընտանիքի կողմից։ Տպավորված եք։ Այո, մոտ 200,000 վատնած դրամ կարելի է խնայել այս փոքրիկ օգնականների շնորհիվ։ Այժմ բացենք սառնարանը, որին չենք մոտեցել 5 օր։ Մորին նեխած է։ Ավոկադոն ուղիղ դույլը։ Կանաչին արդեն պիտանի չէ։ Ձուկը արդեն բորբոստում է։ Սառեցրած հավը, ես այն նույնպես դույլը կնետեմ։ Ցանկանում եք սնվել առողջ եւ ձեռքի տակ ունենալ թարմ մթերք, Taili վակուումային տոպրակները հենց ձեզ համար են։ Դուք կարող եք պատվիրել 10 տարբեր չափերի սննդային վակուումային տոպրակները իրենց պոմպով։ Պատվերի հետ դուք կստանաք նաև նվեր։ Այս հիանալի հագուստը պահելու համար նախատեսված կախիչով տոպրակը, որը կխնայի ձեր պահարանի տարածքը 70%-ով, քանի որ փոքրացնում է հագուստը մոտ 7 անգամ։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտող, սպասում ենք ձեր զանգին։ 70 70 70։ Խեղդվել եք հագուստի քանակությունից։ Ձեր պահարանը վաղուց արդեն պայթում է, չգիտեք որտեղ տեղավորել բարձերն ու վերմակները։ Մի հուսահատվեք, ձեզ ենք առաջարկում Taili ընկերության հագուստի համար նախատեսված որակյալ հիանալի վակուումային տոպրակները, որոնք արագ կարգի կբերեն ձեր պահարանը եւ ամբողջ բնակարանը։ Ընդամենը տեղադրեք հագուստը կամ այլ իրերը տոպրակի մեջ, փակեք եզրերը եւ պոմպի կամ հասարակ փոշեկուլի միջոցով հանեք օդը, տեսեք թե ինչ է կատարվում։ Աներևակայելի է, դուք 7 անգամ փոքրացնում եք հագուստի չափսը, արդյունքում ստանալով կոկիկ, գեղեցիկ, դասավորված պահարաններ։ Չեք կարողանում տեղավորել իրերը ճամպրուկի մեջ։ Տեսեք, դուք կարող եք նաև հեշտությամբ 2 ճամպրուկի հագուստը տեղավորել մեկի մեջ, օգտագործելով այս հրաշք տոպրակները։ Նյարդերն ու իրերը տեղում են։ Դուք կարող եք ձեռք բերել 6 ջամբո հրաշք տոպրակները 80-100 սանտիմետրի վրա, ընդամենը 9,900 դրամով, և պատվերի հետ միասին կստանաք 1 պոմպ և 5,000 դրամ արժեցող հագուստը պահարանում պահեստավորելու համար նախատեսված կախիչով տոպրակը, բոլորովին անվճար։ 70 70 70։ Իսկ այժմ ամենամեծ անակնկալը, վակուումային մեծ տոպրակ իր հատուկ պահեստավորման պայուսակով։ Ընդամենը տեղադրեք վերմակներն ու բարձերը տոպրակի մեջ, հանեք օդը փոշեկուլի օգնությամբ և վուալա, ձեր աչքի առաջ մեծ և ծավալուն վերմակները թաքնվում են այս հրաշալի պայուսակի մեջ։ Այո, ամեն բան արդեն գեղեցիկ և կոկիկ պահված է։ Տեսեք, մեկ անգամ ևս։ Այսքանը, որը կարելի էր պահել 5 արկղի մեջ, տեղավորվում է այսպիսի կոկիկ պայուսակի մեջ։ Պայուսակով տոպրակի արժեքն է ընդամենը 9,900 դրամ։ Ոչ, նվերի մասին չենք մոռացել։ Պատվիրելով պայուսակով տոպրակը, դուք կստանաք նվեր Եվրոթիվի մարքեթի կողմից այս հիանալի 5,000 դրամ արժեցող հագուստը պահարանում պահեստավորելու համար նախատեսված կախիչով տոպրակը։
Դե ինչ, սպասում ենք ձեր զանգերին։ 70 70 70